İnç yoksa gorsum adır bir canı, Artsakhi xalq bunaltıcan dem. Smerç bolunes, qasir da artırayın hamakarket, anotaçu, harvatsayın, sarket, xalq bunaltıcan dem. Yentakarutsvatsneri kam zimvorakan obyektneri anvan tak, Stepanakertum çka mi hatvats, որտեղ այդ հրթիռային արկեր չի պայթել ինքն էլ ոչ մի անգամ, մի քանի անգամ, ընդհոփ Շուշի եկեղեցին, որը որևէ բարոյականության դիրույթի մեջ չի մտնում, որի շրջապատում որևէ զինվորական կամ ենթակառուցվածքային օբյեկտ չկա, բայց ոչ թե մեկ, այլ անգամներով հրթիռակոծվել է. Այսինքն ոտնարվում է համամարտկային արժեքները Արցախում, ընդանում է խաղաղ բնակության բնաջնջման գործընթաց, և այսքանից հետո ակնկալում են Արցախի կողմից ոչ համապատասխան վերաբերմունք, այսինքն համաձայնվել իրենց կողմից պարտադրված կամ ձևակերպված պահանջների հետ. Դա չի լինելու, ուզում եմ հայտարարել, դա չի լինելու. Արցախ իրականացնում է իր ինքնապաշտպանության իրավունքը, և մենք մեր ինքնապաշտպանության իրավունքի շրջանակներում նաև Հայաստանի Հանրապետության, հայության մասնակցությամբ համիջական այն իրականացնելու է։ Արցախը չի լինելու Ադրբեջանի մասը։